Եթե նկատի ունեք Հայաստանի եվրոպական օրակարգը, ապա պետք է ասեմ, որ այս 10 տարիների ընթացքում Հայաստանն իրոք ունի լուրջ ձեռքբերումներ, ինչպես երկկողմ հարաբերություններում եվրոպական երկրների հետ, այնպես էլ բազմակողմ հարաբերություններում. Ինչպես նշեցի, եւ 16 եւ 17 թվականներին նախարարների կոմիտեն եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայժողովի համազեկուցողները իրենց ձեկուցներում արձանագրել են մեծ առաջընթաց Հայաստանի համար։ Որպեսզի շատ երկար այս առումով չխոսեմ, ուզում եմ ուղղակի մեկ օրինակ բերել։ 2008 թվականին, երբ որ ես ընտրվեցի Հայաստանի Հանրապետության նախագահ, մենք մեծ մարտահրավերներ ունեինք եւ շատ լարված հարաբերություններ ունեինք կոնկրետ Եվրոպայի խորհրդի հետ եւ մեզ նույնիսկ սպառնում էին պատժամիջոցներ։ Իսկ դրանից 10 տարի անց մենք արդեն խոսում ենք Հայաստանի ձեռքբերումների մասին։ Ինչ վերաբերում է Եվրոմիության հետ մեր հարաբերություններին, ապա ինչպես նշեցի, մենք ընդամենը 2 ամիս առաջ, նոյեմբերի 24-ին Եվրոմիության հետ ստորագրեցինք համագործակցության նոր պայմանագիր, որը շատ լավ հեռանկարներ է բացում Հայաստանի զարգացման համար։ Մենք ինքներս մեզ եվրոպացի ենք համարում, անկախ նրանից եվրոպացիները մեզ այդպիսի համարում են, թե ոչ։ Ուստի մեր համագործակցությունը եվրոպական երկրների հետ, եվրոպական կառույցների հետ բխում է մեր համոզմունքից, և որևէ մեկը մեզ չի պարտադրում։ Շնորհակալ եմ։